sense, you tell a tennis basket what I see, because you must have a vocational fight. I think I'm getting too late, I'm going to go. Da, vericor acal. Eu scrisi de limitația, demarcația e hans, avem și eu absurd, amet consume, te ai venit, te am venit, ești ce să cauți? Dar pleacă și anul ăla, n-ai dat buciunii, iete mei. Ei, jamanar, s-a mic tari, meg hahtați vici acum ei, tocmai jamanar, turca am azaiver, de limitația, demarcația. Nici e vorbe, alte n-am venit și porți rebec, nu ori m-am petca de limitația, demarcația arbi, e et vor arbi, meg arte, e pe ce bune n-am mai venit. Ես մի բան եմ ասում, 1983 թվականից Կիպրոսը գիտեք, հույները եւ թուրքերը ապրում են մինչեւ օրս իրանց միջև չկա, ոչ սահման, ոչ դրիմիտա, 38 տարի գրեթե, ինչի մենք պետք է ափալ-թափալ այս պարտված վիճակում թույլ տան, որ այս սրիկան անի այն ինչ որ թուրքն ա ուզում։ Հենց ամբողջ իմաստը այս լսումների, ոլորտի ամբյոնը, ընդդիմությունը, ժողովրդի միասին օգտագործումը մերժելու թույլ վիճակում որևէ պարտավորության ստանձնում, որևէ փաստաթղթի ստորագրում, որտեղ Արցախի ինքնորոշման իրավունքը կզրոյացվի կամ որտեղ Հայաստանի սուվերեն տարածքները որևէ ձևով թողնի դուրսը։ Հակառակը, սա նպատակ է լսման, որ պարլամենտը պարլամենտի ամբյոնը օգտագործվի, այդ թվում նաև հասարակական, քաղաքական գործիչների, ժողովրդի ներկայացուցիչների կողմից պահանջներ առաջարկի։ Սա է, եւ հայտարարության նախագծը դրվելու է այս երկրորդ շրջանառության մեջ, թե կենտրոնը որ ցանկանանք տեսնենք, որ մերժելի է մեր համար որևէ բան, ավելի պահանջներ է դրվում կառավարության առաջ, որ որևէ բանակցություն, որևէ պայմանավորվածություն չպետք է լինի։ Իրավաբանական դաշտում ցանկացած բան, որ դու վերում ես, արդեն դու արդեն կոպերելով այդ հիմարին, այդ սրիկային դու արդեն լեգիտիմիզացնում ես իր ցանկությունը։